մեծահասակների համար Շիրակի շրջակայքից Գյումրի Ախուրյան Արթիկ Թափագյոզի հեքիաթը Կեղնի չեղնի մե ռանչպարըմ կեղնի մե կեղի մեջ կապրի Էդ ռանչպարը հեչ բան չի ունենա մե տղեն կունենա Էդ տղեն 15 տարեկան կեղնի անունն է Սամսոն կեղնի Օրվանը մեկը երազի մեջ Էդ Սամսոնը մե աղջիկըմ կտեսնի Ասու հրամանով բութակ ուդա Էդ աղջիկն էլ թագավորի աղջիկ կեղնի Դու միս է Էդ գիշեր Էդ աղջիկն էլ էդ տղին կտեսնի երազը Բութա գյանեն իրար հետ մենք աղջիկը թողնենք իրա տեղը Գանք տղի քովը Բիրդան տղեն քնեն կզարտնի Հաշկերը կբանա տեսնի գոր Ոչ աղջիկ կա, ոչ էլ բան Տղի քուն էլ չի տանի Էդ գիշեր էդ օրը ման մե տարիմ կեղնի Առավոտը բարի լուսը կբացվի Բացվի բիտուններիդ վրա օրմի հորներուդ Տղեն կելնի Էլ քուն ու դաթար չի ունենա Մեկ գլոխ էդ աղջկա համար կմդաձե ու գուլա Էդպես մի ամիսմ կանցնի վայ են անցնելու Օրվանը մեկ օր բիրդան մրապըմ կթափի տղի վրա Տղի ուշ կկանցնի Գյնի կքնի Մեկ էլ կզարթնի կտեսնի որ ինքը քրդնած է Ինքն իրեն կսե Աստված ընձի ղվատ տվեց Ես եղա փահլևան Հմի կերթամ մուրազս կհասնի Տղեն գուզե որ փորձե Թե օղորդ է իրան փահլևանությունը թե չէ Կերթա գեղի քյաննարը Կտեսնի որ էդ գեղի հոդաղները գոմեշ կկրվցնեն Կերթա մե ձերքով մե գոմեշի կոտոշեն կբրնե Մե ձերքով էլ մե Թապ կուդա ամեքին մե կողմը կթապլե Էդ հոդաղներ որ էդ կտեսնի Վախենալներուն բիտուն կթողնին կփախնին Էստեղ տղեն կհասկնա որ Աստված իրան ղվատ է տվել Կերթա 30 լիդրանոց թուրմ շինել կուդա Կապե գվրեն ու գնի ճամփա Շատ կերթա, քիչ կերթա, շատ ու քիչը Աստված գիտե Էրթցած տեղը մե մարդը մռաստ կուքա Դու մի եսե, էդ մարդը հրեշտակ է եղե Աստված է ղրգե Հմը տղեն չի դե, գիտե թե ճամփորդ է Էդ հրեշտակը, էդ տղեն կսե Հուր կերթաս, աղբեր ջան Էս տղեն էլ առանց քաշվելու կսե Աղբեր, քեզնից պահեմ, ասուց ինչ պահեմ Անատոլու երգիր է կերթամ Ֆիլան չոլի մեջ, մե բութեմ ունիմ Կերթամ որ գտնին բերին Շատ լավ կսե Դու յանա էրթելով 10 տարի որ էրթաս Էդտեղ չես կրնա հասնի Ես քեզի խրատ կուդամ Էստեղ դեմը Ծառիմ տակ հավուզմ կա Կարնիս մեծիում գյան Կերթաս ծառի տակ պահ կմտնիս Ծովի մեջը հրեղեն ձի կա Էստեղ գուքա ջուր կխմե Կերթա ջուր խմած տեղը Կրնաս գյամը զարդ բերանն ու հեծի Տղեն կսե շատ լավ Շնորհակալ կեղնի ու կերթա Կերթա կտեսնի որ էդ մարդու խրատ տվածի պես մեծառմ կա Տակը լավ հավուզմ Կերթա մե գյամըմ կարնի Գուքա տեղ պահ կմդնի Մեկ էլ կտեսնի որ Ինչ տեսնի Ծովը պատրվավ Մի ձիմ դուրսելավ միջեն Թռնելով եկավ էդ հավուզի քովը Կայնավ սկսեց ջուր խմել Մեկ էլ տղեն թռավ գյամը զարգեց բերանն ու հեծավ Ձինսավ տղա իչի թե չէ կհանեմ երգին կքցեմ գետնին 1000 կդոր կեղնիս Տղեն կսե գելնիս երգինք Գիշնին փորի տագը Ձին կսե զարգեմ գետնին օղ տղա թե գիշնիս Տղեն կսե գելնի մեշկիտ Ձին կտեսնի որ Էդ տղեն իգիտ տղա է Ինքն իրան կսե Ստորեն լավ տեր չեմ կրնա ճարել Որ էդպես է կսե Սամսոն ուզեմ մուրազըտ կադարեմ Տղեն կսե իմ մուրազս են է Որ հուր էրթամ թեզմ հասցնես Հրեղեն ձի
Հելավերգինք թռնելով գնաց, մեկ էլ տեսանոր ինչ տեսնին, ճամփու վրեն երկու սար, կերթան, կուքան ու իրար շրխկ կդիբնին։ Էստեղ քիչմ կայնինգը ձին կսե, այ տղա, ըմբես ընձի ուզանգյուով կզարգես, որ մորես կերած կաթը բերնես կա, որ ես լավ թռնիմ, այդ սարերն անցնենք, տղեն կսե շատ լավ, սարն որ հետ կերթա, տղեն ուզանգրին, զարգելու պես, ձին ըմբես կթռնի, որ մենակ պոչի մազերը կմնան սարերի արանքն ու կկդրի, սարերն որ կանցնին, կքշեն էլի կերթան, շատ կերթան, քիչ կերթան, մեկ էլ մե բաղջի մռաստ կուքա, տղեն բերեց ին էտեղ կորոք է, ինքն էլ նստի հաց կուդե, դու մի եսե, ыդիկ դևերու թակավորի բաղջեն է, այդ բաղջի ղուրուղջին կուքա, այ մարդ կսե, դու չես իմացե, էստեղի դևերի անունը, էսոն սինորի քովեն մարդ չի կրնա անցնի, դու եգեր ես, բաղջի մեջը ձիտորոկել ես, ել գնա թե չէ հմի որ հիմցան, գուքան սաղ թիքետ հանգաջըտ կթողին, տղեն կսե գնա կու դևերուտ ղրգե քովս, էդ ղուրուղջին կսե տղա, խելար ես, ել քաշվի գնա, թե չէ դագյանագը հմի կլխուտ կուքա, տղեն կելնի, ըմբես մի սիլեմ կքաշե էդ ղուրուղջուն որ, կյանքի մեջ այդպես բանի ռաշ չերեգե, ղուրուղջին կելնի կերթադևի թակավորին գանգատ կենե, թե սպես, մե մարդը մե գերեխաս բաղջեն, ես ուզեցի խատրով ճամփու դնել, ձեզի քֆրեց, ընձիլ է լավմ ծեծեց, դևերու թակավորը այդ խոսքերը լսելուն պես կրակ կդրավ, կանչեց իրա ղուշունը, ինքն էլ ընգավ առաջ, հելավ գնաց այդ տղի վրա կռիվ, տղեն հացը կերեր պրձեր էր, են էր սարկվիր գորեր թար, մեկ էլ տեսա որ մե ղուշունım կուքա, որ աստղերին համրան կադոց չկա, աղբեր էդ տղեմ չեր, բուրըմ կրագ էր, հելավ հեծավ ձին, քաշեց երսուն լդրանոց թուրը, հնգավ էդ ղուշունի մեջը, մեկ կողմեն ինքը ջարդեց, մեկ կողմեն ձին, էս գլխեն մդան, են գլխեն հելավ, հետևեն գնաց դևերու թակավորի քյոշկը, դևերուն էլ սպանեց, եկավ ընգավ ճամփա գնաց, շատ նուքիչ աստված գիդե, գնաց հասավ մե մարաղին, տեսա որ էդ մարաղի դուրը մե ղոջա սալմ է դրած, որ 100 հոգի թափի, չի կրնա տեղեն ժաշտա, էդ մարաղեն որ տեսավ, գիդե թե աշխարհն իրան տվին, ձիեն հիչավ, թուրը ղրաղ դրեց, վրա հասավ էդ սալին, վերցեց մի ղրաղ գցեց, մդավ ներս, տեսա որ մե լսի կդոր աղջիկեմ խալուն վրա նստած է, աղջկան տեսնելու պես, կսե, փնդրածս գդա, ու խելքը կանցնի, աղջիկն էլ որ էդ տղին կտեսնի, կհասկնա որ էդ իրան բութեն է, վրա կհասնի, ջուր կբերե, կցանե հերեսին, ուշկի կբերե, քանի տարվա բութա, երված խորոված սրդեր, փաթթվել են իրար պոկ չենկա, հիրիգուն որ կեղնի, աղջիկը տղին կսե, Սամսոն ջան, մե թափագյոզım ընձի փախցուցեր բերեր է, էստեղ, հերս 12 թակավորով էդոր հետ կրվավ, չկրցավ, հաղթե, վերջ ընձի փախցուց բերեց, գնացել է որսի, հմի հուրոր չէ գուքա, արի քեզի պահեմ, որ չկա քեզի ուդե, տղեն կսե, էդ ինչ թափագյոզ է, որ 12 թակավոր չեն կրցի հաղթե, աղջիկը կսե Սամսոն ջան, էդ թափագյոզը հերգթե մարդ է, քարե հոգի է, մի մենց աշկմ ճագադի օրթեն ունի, թե որ էդ աշկեն զարգին, են է որ կմերնի, թե չէ, հեչ սուր չի բանի վրե, տղեն կսե, աղջի դու ինչ գիտես, աղջիկը կսե օղորդ է, չի դեի, հմա մե օրը մեր մեջ առարկու եղավ, ես ուզեցի իմանալ, թե դոր ինչը կվնասե,
ինքնձի սավթե հաշկիս մեջը մեկ կարմրացրած շիշմ կողեցին զատիկը վնասե թե չէ ընձի հեչ բան քարչիենե ես գուզեի օրենեի մեորը քնած տեղը հմը վախենայիգը համելոր անվերի տեղեր ճամփաչի դեի ճարչի դեի հուրեր թայի Edor marçeri. Ed աղջկանունը գյուլինաս կեղնի. Տղենք սե հբա ինչ խենենք, որ այդ թափագյոզին քնցնենք. Աղջիկը կսե հարից իտ քաշենք ներս, քեզի լետանի մեկ գողտուկ տեղ պահեմ. Այդ սալնոր դռնին գրաղ ես դրե, են էլ բե իրան տեղը դի, որ թափագյոզը բան չկրահե. Տղենք երթա, ձիներս կքաշե, ախորի մեկ քոշե մութ տեղը կկաբե, մարաղի ստալն էլ կվերցնե կտնե դրան դեմը, ինքն էլ թուրը կարնե, կերթամե կմդնի դարաբի տակը, մութ նոր կնգնի, մեկ էլ մի դղրդոցմ կուքա, սար ու ձոր կզնգզնգա ու կդղրնթա, աղջիկը կտեսնի որ թափագյոզն եկավ, 4 գոմեր, 10 ոչխար, մեկ հանիմ հատել կով ու ես հարաչը խարները կուքա, մեկ ղոճա ծարմել քոքով պոգերը, հիրաներերը դանինակ, գուքա մարաղի սալը կվերցնե, են կողմը կտնե, այդ բերած ներս կենե, հախորը, բերը 3 հատ ոչխար մորթեկ, կաշին մորթին վրաներ են թապլե են թին, օջախ կենե, բերեգը ամեն մի ոչխարը, մեր շշին կզարգե, կխորով է 3 բրդուչ կենե, մեկ կուրկուդա, քիչմ կնստի էս կողմ կաշե, են կողմ կաշե, դարնա աղջկան կսե, աղջի, իսան օղլու հոտ կուքա, աղջիկը կսե, ինչ կսես, կսե քու ահուդս տեղ, ով պիդիկա, ես իսան եմ, իմ հոդս է, թափագյոզը կհավդա աղջկա, գելի մի մենց բոչկեմ ջուր կխմե, բերը նորից մե գոմեշ մել կխորով է, երկու թիքա էլ կենե կուրկուդա ու կանգնի կքնի, թափագյոզ նոր կքնի, աղջիկը գելնի կրագը լավ կգյուրացնե, բերը շիշը կող է գմեջը, որ կարմրի, շիշը կկող է կրակի մեջը, կերթա տղին կարնե կուքա, տղեն որ թափագյոզին չի տեսնի, ինքն իրան կզարմանա, կսե պա, թափագյոզ քի թափագյոզ, մենակ գլուխը կուգա 50 փուտ, քիթը 15 փուտ, հմա ամեն մի ագրեն 4-5 փուտ կեղնի, տղեն կտեսնի որ շիշը կարմրավ, վերցնեք ու թափագյոզի հաշկը կխրե, հաշկը խրելուն պես թափագյոզը ամպես կճվար, մաղարեն կթնդա, քիչմ չապրլամիշ կեղնի ու կվերջանա, տղեն ղվաթով տղա վերցնեգը թափագյոզին տանիգը թապլե ծորը, գուքամե 5-6 օր էստեղ աղջկա հետ քեֆ ուրախություն կքաշե, վերջը տղեն կսե, գյոլինաշ ջան, ել երթանք, էս վերանա տեղը մեզի ձեր չի տա, գելնին ձին դուրս կքաշեն, կհեզնի, աղջկան էլ կարնի թարակը կերթան, մե թակավորիմ քաղաքի կմոդենա, կերթա այդ տղեն թակավորի խաս բաղջի դուրը, քաշեգը թուրը, խաս բաղջի դուրը կջարդե, ներս կմդնի, ձին կորգե ստեղ, ինքն էլ յապունջին կփռե, ալպինինը քաշեգը գլխներուն ու կնստին հաց կուդեն, մեկ էլ բաղջի ғարաուլը կուքա, կտեսնի որ դուրը ջարդած է, մե մարդը ներս է մդե, ձին օրոք է, նստե կնգա հետ հաց կուդե, Ղարաուլը գուքա իսոնց քովը կսե, այ մարդ, դու ով ես, որ թակավորի բաղջեն ես մտե, տղեն կսե քու ու քու թակավորի հաշկը հանողն եմ, Ղարաուլը կմնա մոլրած, կերթա թակավորին, տղի սասները խաբար կուտա, թակավորը կկանչե լալին կսե, չեղնի է տղեն անոթի է, գազզեր է, քիչմ հաց տարեք, թող ուդե հեռենա, լալեն գելնի, հաց կարնե, կերթա տղի քովը, ըհան կսե, թակավորը քեզի հաց ғրգեց, որ ուդես հեռենաս, չէ կսե, ես հացի կարոտ չեմ, բերեմ է թղթին վրա 15 հատ ոսկով բարձած
դավակը քաշե, գուդա լալին, թե տար թակավորիդ դուր։ Լալեն տանի գուդա թակավորին, թակավորը կհասկնա օրետ, տղեն 15 բերոսկի գուզե, գուզե որ հեռենա, ինքն էլ երկու հատ հավգիտ կքաշե, գուդա լալին կղրգե կսե, տարսա թե գուքամ, երկու աշկդ էլ հավգիթի պես կճերմակցնե։ Լալեն բերի գուդա տղին, տղեն են սահատը կհասկնա, վերցնե երկու հատ կագալ կքաշե, յանի թե կագալներս կուդես, կղրգե թակավորին, թակավորը բուրմ ծորեն կքաշե, կղրգե հետ տղին, յանի թե իսքան ղուշուն կհանեմ, քեզի կջարդեմ, տղեն էլ մե հավեմ կքաշե, ղրգե թե այդքան ղուշունիդ իմ մե հավս կուդե, յանի թե այդքան ղուշունիդ իմ մե մարդս կջարդե, թակավորը տեսնի գոր իլաջ չկա, գելնի ղուշունը կարնի գուքայի տղի հետ կրվելու, տղեն կտեսնի որ ղուշունն եկավ, գելնի կհեսնի ձին, կկաբը 30 լիդրանոց թուրը, կընգնի այդ ղուշունի մեջը, այս գլխեն կմդնի են գլխեն գելնի, արունը սելավի պես գելն է կերթա, աղբեր էդ թակավոր իլաջը կկդրի, քանի ղուշուն կհանե դեմը էդ քան տղեն կջարդե, թակավորը 3 հատ էլ դև կունենա, բերը էդ դևերը կղրգե տղի դեմը, տղեն գելնի դևերու գլուխներն էլ կկդրե, թակավորը մոլրի մնագը, կանչեգը իրան սինոտի մարդոցը, օր խորուրդ են է, թե ինչ են են, օր էդ տղի ձերք են ազատվին, մեկը վերցնեք սե թե թակավոր ապրած կենա, կանչեք մեկ գրբաց տերդերին, գրին աշել տանք, տեսնինք ինչ կսե, կանչենք մեկ գրբացին, գրբացը կաշե գրին կսե, թակավոր ապրած կենա, էստից 20 տարի առաջ, ասլան թակավորի աղջիկ նոր մեկ թապագյոզն պաղցուց տարավ, միտքդ է, թակավորը կսե հա, էդ տղեն գնացել է, էդ թապագյոզին սպաներ է, աղջիկը առել էգեր է, դուք 12 թակավորով չկրցակ էդ թապագյոզին հաղթե, ընիգ մենակ հաղթեր է, հմի դուք էդոր ինչ կրնակ են է, թակավորն որ գրբացին էդ խոսքերը կիմանա, կուրախնա, կսե որ էդպես էդ 15 դավի բերճե, 30 բերոսկի կուդան, իլաքի որ աղջիկը մեր բարեգամի աղջիկն է, բերե տղին 30 դավի բերոսկի կուդա, խաբար կենե ասլան թակավորին, աչկդ լուս կսե, արի օր թապագյոզի փախցրած աղջիկդ էգեր է իմ հողիս մեջը, գրե ու կդա տղին, տղեն կտանի կհասցնի ասլան թակավորին, ասլան թակավորը էդ խաբարն իմանալուն պես գելնի ու գուքա, աղջկան կտեսնի, էդ տղին կտեսնի, գիմանա որ թապագյոզներ սատկցուցեր է, կուրախնա, կարն է աղջկան ու տղին, կերթա իրան քաղաքը, խաբար կենե, էդ տղի հորն էլ կանչենգը, բերեն աղջիկը կուդան էդ տղին, կենե իրան պեսա, օխտը զոր ու գիշեր հարսանիք կենե, էդոնց կպսագե, պեսի հորն էլ կենե իրան ғազանատար, թակավորությունն էլ կուդա պեսին, իրանք էլ կհասնին իրանց մուրազին, դուք էլ հասնիք ձեր մուրազին, երկնքեն 3 խնձոր ընգավ, մեկը սողին, մեկը լսողին, մեկն էլ լավ ականջենողին,